որ մարդու իրավունքները այն ոլորտն է, մարդու իրավունքների պաշտպանությունը, որը չի ճանաչում կուսակցականություն, խմբակցության թիմ, չգիտեմ, այսպես անհատական մոտեցում չէ։ Մենք պիտի թիմով իսկապես մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի հանձնաժողովի կարգավիճակը շատ բարձր մակարդակի վրա դնենք, ինչու եմ ասում այսպես, որովհետև նախկինում վերաբացվելուց հա առաջ, երբ որ գործել է, քաղաքական կաշկանդվածության որոշակի բաներ այնուամենայնիվ եղել են, չնայած մեր գործընկերը փորձել է ամեն ինչ անել, որպեսզի հանձնաժողովը կայանա իսկապես, բայց քանի որ հիմա մենք պատմական շանս ունենք ընդդիմադիր նախագահի և փոխնախագահի դեմքերով, մենք կարող ենք իսկապես հանձնաժողովի աշխատանքները շատ արդյունավետ դարձնել։ Ես կարծում եմ, որ մենք պիտի շատ արագ արձագանքենք ցանկացած այնպիսի երևույթի, որը որ հրապարակվում է կամ որը որ մենք զգում ենք, որ խնդիր կա, այսինքն մենք չպետք է մտածենք արդյոք արժի որևէ թեմայի մեջ մտնել, թե ոչ, մենք պիտի անկաշկանդ մտնենք ցանկացած թեմայի մեջ։ Եվ ուզում եի, ես անկեղծ ասած ուզում եի առաջարկեմ, շատ լավ էր, որ Արտակ Զեյնալյանի հետ մենք ունենք պայմանավորվածություն, որովհետև Մամուլի դաշտի նաև ներկայացուցիչ էր վերջերս Կալանավայրում, որ մահացավ, բայց մենք պիտի մի քիչ ավելի լայն, կարծում եմ, քննարկում կազմակերպենք, հրավիրենք այստեղ և դատախազության, և առողջապահության նախարարության, և գրակատարողական հիմնարկների վարչության ներկայացուցիչներին կոնկրետ, ովքեր որ պատասխանատու են եղել Կալանավորի կյանքի իրավունքը ապահովելու համար, ուստեյության թերացել են։ Եվ այստեղ պետք չի ասել, որ հացադուլը մարդու իրավունք է, նա հացադուլ է արել, դրա մենք չենք կարող ոչինչ անել, եթե ցանկացած, այսպես ասեմ, նույնիսկ ոչ իրավաբանը, եվրոպական որևէ փաստաթուղթ, եթե կարդա, կտեսնի, որ եթե մարդու կյանքին վտանգ է սպառնում հացադուլի ժամանակ, նրան պետք է հարկադիր կերակրել, որպեսզի չմահանա, եթե նա գտնվում է պետության հոգացության տակ։ Եվ երկրորդ մասը ծմահ դատապարտյալների հետ կապված, դուք էլ բազմաթիվ վահազանգեր ստացել եք, ես կարծում եմ այստեղ աղմուկ հանած մի գործի շրջանակներում և մի գործի պատճառով բազմաթիվ ծմահ դատապարտյալները ըստեյության տուժեցին, որոնք որ հասցրել են այս ընթացքում և զղջալ, և ուղղվել, և նաև այնպիսի դատապարտյալներ կան, ովքեր որ ունեն անգամ իրենց կողմից սպանված անձնավորության ծնողների համաձայնությունը, որոնք չեն առարկում, որպեսզի նա դուրս գա, ազատության մեջ լինի, ես կարծում եմ այսպիսի դեպքերը գոնե կարելի է ներման հանձնաժողովում ավելի խիստ վերաբերվել և ավելի ուշադիր նայել։ Ինչ վերաբերում է Մամուլի դաշտի փոփոխություններին, բնականաբար սա շատ զգայուն թեմա է, մենք շատ ուշադիր պիտի լինենք և իսկապես ազդակը պիտի լինի մեր գործընկերներից։ Ես քանի որ այն դաշտից եմ այստեղ հիմա ներկայացել, նաև այդ մասով ասեմ, որ մենք ունեինք բավականին հետաքրքիր նախագծեր, որ ուղղակի չհասցրեցին կյանքի կոչել նախորդ մարման խորհրդանի մեր գործընկերների հետ աշխատանքում։ Խնդիրն այն է, որ Մամուլի մասին օրենքը շատ հին է և ուղղակի չի տարածվում կայքերի վրա, դրա համար այսօր կայքերը աշխատում են ըստ էության օրենքից դուրս, այսպես եթե կոպիտ ձևակերպեմ, որովհետև այն պահանջները, որ դուք նշեցիք, հասցե, հեռախոսահամար, բագրակազմ, այն տարական բաները, որ պիտի ունենա լրատվամիջոցը օրենքի սահմանում աշխատելու համար, ուղղակի կայքերին չի պահանջվում, դրա համար չունեն։ Եթե մենք հիմա օրենքը արդիականացնենք, բնականաբար նրանք կմտնեն դար օրենքի, և ովքեր որ չեն մտնի, արդեն կհամարենք, որ նրանք լրատվամիջոց չեն, նրանք կարող են ուղղակի բլոգերային կյանքում հա իրենց դրսևորել որպես բլոգ հանդես գալ և ոչ թե լրատվամիջոց։ Այս մասով մենք ես կարծում եմ, մենք իսկապես շատ լայն քննարկում պիտի անենք, ու նաև, քանի որ մեր խմբակցությունում էլ կան նման նախագծեր անելու ցանկություններ, ես կարծում եմ, մեր գործընկերներին էլ պիտի հրավիրենք, որ ավելի մի փաստաթղթի շուրջ աշխատենք, ոչ թե այսպես ամեն մեկը իր սիմպաթիայով փորձի դարձը կարգավորել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, Տիկին Թոմասյան։